վարձով մեկ սենյականոց բնակարանում հոր հետ միասին։ Ամիսը չգիտեմ քանի 100 000 դրամ տան վարձնա եւ այդ իայնգերը որ բացատրում ասում ենք կամ տան վարձի խնդիր ունեն։ Տան վարձը չի կարող տան։ Ասում են բա Գագոն սպորտմենների ապարքեվատրը։ Ասում ա դե ուրա ֆեդերացիայի նախագանա ուրա սրանց ֆեդերացիայի նախագահի անուն ազգա Հովանես Հովսեփյան ու ասում ասեմ ձեզ ավելին որ անգամ Էրիկի նկատմամբ օգտագործվում են սանկցիաներ որպեսզի վերջինս չկարողանա էլ ավելի հաջողությունների հասնել չեն թողում երկրից դուրս գա ասեմ այսինքն դե ասում այնտեղ բոյեր կամ մոյեր կան գազեն հետևից չեն թողում եւ այլն ես իհարկե չկարողացա կապ հաստատել այդ տղայի հետ հետո մտածեցի որ անգամ կապ նվերել կարողա չխոսի որովհետեւ որ մի ջայլ տղային զանգես ասես տղա ջան դու վարձով ես մնամ կամ չգիտեմ քեզ ինչու մի բան տվել են թե չեն տվել որ ասի հա պարոն Ղուկասյան ճակատը պարզ նո պարոն Ղուկասյանը կարողանում է շատ արագ մարդու կերպարի նայել եւ հասկանալ այս մարդը յախշի է յախշի չի խոսածող է խոսածող չի եւ այլը հիմա ես ուզում եմ հասկանամ Գագո դու օլիմպիական կոմիտեի բան նախագահ ես ինչ ես եւ այլը այս մարդը որ հաղթելա եկելա մի հատ խրախուսում չի հասնում կամ քո եվրոպայի չեմպիոնը բնակվում է մեկ սենյականոց վարձով տանը հա ես սենց աբսուրդ սենց բան չեմ տեսել ու ամենահետաքրքիրը Հովանես Հովսեփյանի հեռախոսամարը ես իհարկե կճարեմ բնականաբար կկապնվեմ այդ մարդու հետ ասեմ ով ասա ինչա ծույ ասում Ուկրաինայից է եկել ասեմ ինքը բավջե սպորտի մեջ չկա ասում բնավ ասեմ Ուկրաինայից եկողը ինչ որը տալի Ուկրաինայից գալը դառնում է Հայաստանի սպորտի ֆեդերացիա բոքսի ֆեդերացիայի նախագահ ու պլյուս ես հələ այն Վովայի փեսու ժամանակվանից սկսած տեղակել որ բոքսը ամենա բոզի տղամարզաձևն է այն որ սպորտմենի ոչմ գլուխ ուտեն սրանի կոմ գցեն նրան առանց բրթեն հողօրոքպորտ տղա բոզի տղա քավորի տղա եւ այլն եւ այլն հիմա նույնն էլ ասում է անմայս Հովանես Հովսեփյանը ես կզանգեմ Հովանես Հովսեփյանին հստակեցնելու համար այս սպորտմենի դուրս ու ներս գնալը սանկցիայի տակ դրվածա թե ոչ ասում եմ ինչի չեն ուղարկում դե ասում են նախ ինքը փող չունի որ գնա երկրորդ հերթին էլ իրանք փող չեն տալի որ գնա երրորդ հերթին ասում են եթե գնացին աշխարհ չես այդ հա դու չէ պիտի գնաս ինչ են ասում պարին գլնես քանի որ այս տղային հավասարը չկա բոքսի մեջ Հայաստանում տարիքայինից միայն տանձիկն է որպես ես մարդը զարգանա պիտի գնա դուրս կռվի գա չէ թողեմ ես կճշտեմ չտա աստված հանկարծ այս երիտասարդը այս Էրիկ Իսրայելյանը կոչում ինչա կոչում չգնաց աշխարհ ու չտա աստված եթե հանկարծ ինչ որ Ռուսաստանում խաղելա եսի որ մի գրող ուսեր ցավի մեջա ես ուզում եմ գնա եւ չեն թողում ու հանկարծ ես կապնվա Հովանես Հովսեփյանի հետ Գագո ինչ կա